մինչև զուրն են, հարպածլին մինչև եկուց, ամեն մարդու ընկերը լիմու հացլին մինչև եկուց. Վայտոն նստատ անցնեմ կուչով բատուհանից վրես նայս, էշ խտանքու սիրտը սնգնի ու լացլին մինչև եկուց. Ելքս կամին հովին տված, երթան ընկնեմ դուքան ու բավ, ընկերների սուպրին, գինի ու հացլին, մինչև եկուց. Երթամ, երթամ ուրիշ գոզալների գիրկը դնեմ, գլուխը ստակ, հետքո անուշ, ազիս տեսքով, ես լացլին, մինչև եկուց. Եղիշե Չարենց, կուզեմ հիմի փչե զուրնեն, նվիրվում է Եղիշե Չարենցի 121 ամյակին, Չարենցի դերում Արսեն Չաչոյան, իսկ այժմ պոստֆակտում. Երկիրը ներբեռնում է կառավարման նոր համակարգի վերջին ընթարմացումը, ինչպես է սահմանադրական դատարանը լքում Գագիկ Հարությունյանը և ինչպես է տեղավորվում Հրայր Թովմասյանը։ Վլադիմիր Պուտինը վերադառնում է չհեռացած, չափազանց կանխատեսելի, բայց միևնույն ժամանակ դրամատիկ ընտրություն Ռուսաստանում։ 1000 դրամների հիմնադրամը ավելի քան 1 տարեկան է, որքան գումար է կուտակվել, որքան հատկացվել և ովքեր են արդեն ստացել այդ գումարները։ Ավտոներկրողները զարմացած են, զայրացած ու անհանգիստ, ինչու են էլեկտրամոբիլների համար գանձում բնապահպանական վճար, երբ այդ մեքենաները չունեն արտանետումներ։ Տիմ ընտրությունների թաքնված բոնուսները անկուսակցական նդեմ բոլորի մեկձայնի տարբերությամբ և գյուղապետ վիճակահանությամբ։ Թողարկման վերջում բլից սկանդալային հարցազրույցից հետո եթերը վերադառնում Միս Հայաստանը։ Սա բուրըն իրադարձությունների միջազգային շապատ էր, նույնիսկ սկանդալային ու լարվածության։ Հայաստանում շապատը ակտիվ էր, բայց ոչ այդքան սկանդալային։ Քաղաքական զարգացումներից թերևս պետք է հիշատակել երկու կարևոր օրենսդրական նախաձեռնություն, որոնք ունեն մեկ ընդհանրություն՝ ապակաղաքականացնել կրթական ոլորտը։ Առաջինը դա արվեց ընտրական օրենսգրքով, մյուսը բարձրագույն կրթության մասին օրենքի նոր նախագծով։ Այդ երկուսի մասին ավելի մանրամասն և շաբաթվա քաղաքական կարևոր իրադարձությունները կներկայացնի Արմենիա հեռուստաընկերության լրատվական դեպարտամենտի տնօրեն Արտակ Ալեքսանյանը, և այսպես շաբաթը պոստֆակտում։ Այս շաբաթ քննարկվեց օրինագիծ, որը վերջ կդնի քարոզարշավներում արձանագրվող սկանդալներին, այսինքն օրենքով կոշտ կարգելվի նախընտրական քարոզարշավի ժամանակ վարչական լծակի օգտագործումը որևէ քաղաքական ուժի կողմից, բացարձակ կարգելք է սահմանվում հատուկ ծառայություններին, դատավորների դատախազների և պետական պահպանության համար, բայց դա առաջին հերթին վերաբերում է առողջապահական հիմնարկների և ուսումնական հաստատությունների աշխատակիցներին։ Օրինագծին կողմեն անդիմադիր խմբակցությունները, բայց առաջարկում են ընդլայնել մասնակիտությունների ցանկը, որոնք չպետք է ներգրավեն ընտրական որևէ փուլում։ Այս օրինագծում մյուս նորություն այն է, որ առաջին անգամ է նախատեսվում, որ վարչական ռեսուրս չարաշահողը կենթարկվի պատասխանատվությամբ՝ տուգանքը 400,000 դրամ։ Կրթության ապակաղաքականացման թեման այլ մոտեցմամբ քննարկվեց մեկ այլ բարձրագույն կրթությանը վերաբերող օրինագծում։ Նախ երկար քննարկումներից և լսումներից հետո բարձրագույն կրթության մասին օրինագիծը այս շաբաթ վերջապես բերվեց խորհրդարան և առաջիկա քառօրյայում այն կքննարկվի լիագումար նիստում։ Նախընտրական քննարկումների ժամանակ Հրայր Թովմասյանը եւ դեռ պատգամավոր էր առաջարկել էր սահմանափակել կուսակցականների թիվը բուհերի խորհուրդներում, այսինքն 10 անդամից միայն 2-ը կարող են լինել կուսակցական, ոչ ավելի։ Կրթության նախարարը առաջարկում է ավելի սահմանափակել 10-ից միայն 1-ը։ Այս շաբաթ Միացյալ Նահանգներում էր Արցախի նախագահ Բակո Սահակյանը, նա հանդիպումներ ունեցավ ԱՄՆ օրենսդիր բարձրագույն մարմնում, այս այցը կարելի է նաև պատմական համարել, որովհետև Արցախի առաջնորդը առաջին անգամ ելույթ ունեցավ ԱՄՆ սենատում։ Հանդիպումներից հետո արդեն Բակո Սահակյանը ընդգծել է, որ Ղարաբաղում կարևորում են ամերիկացիների սատարումն Արցախին և այստեղ իրենց տեղն ունեն ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատն ու սենատը, բարեկամ կոնգրեսականներն ու սենատորները։ Այս շաբաթ Ռուսաստանի Դաշնային ժողովի Դաշնության խորհրդի միջազգային գործերի կոմիտեի նախագահ Կոստանտին Կոսաչովը խոսելով Ադրբեջանին վաճառվող զենքի մասին հայտարարեց, որ Ռուսաստանը 2016 թվականի պատերազմից հետո հետևություններ է արել։ Ըստ Կոսաչևի, Ռուսաստանը չի շարունակի նույն մասշտաբներով սպառազինություն մատակարարել Ադրբեջանին, որը կար մինչև 2016 թվականի ապրիլյան պատերազմը։ Ըստ նրա, Ռուսաստանը իրականացնում է այն պայմանագրերը, որոնք Ադրբեջանի հետ կնքել էր մինչև 2016 թվականի ապրիլ։
Մենք պարտավոր ենք դա անել պայմանագրերին համապատասխան, սակայն իմ ունեցած տեղեկատվությամբ դա չի լինի այն մասշտաբներով, որը կար 2016 թվականի ապրիլի դրությամբ։ Անկասկած մենք արձագանքում ենք իրավիճակին, որը տեղի ունեցավ 2016-ի ապրիլին։ Եվ միջազգային գլխավոր սկանդալը աննախադեպ լարվեցին Ռուսաստանի եւ Մեծ Բրիտանիայի հարաբերությունները։ Երկու երկրները արդեն 23-ական դիվանագետ են արտաքսել իրար երկրից։ Պատճառը Բրիտանիայի Սոլսբերի քաղաքում թունավորված Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայությունների նախկին սպաս Սերգեյ Սկրիպալի ու նրա դստեր թունավորումն է։ Ըստ բրիտանացիների, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո սա Եվրոպայում քիմիական զենքով թունավորման առաջին դեպքն է։ Սկրիպալը Բրիտանիայում ապաստան էր ստացել եւ Ռուսաստանի կողմից մեղադրվում էր պետական դավաճանության համար։ Բրիտանացիները հայտարարեցին, որ թունավորման պատասխանատուն հենց Ռուսաստանն է, որին հաջորդեցին Անգլիայի վարչապետի, արտգործնախարարի եւ պաշտպանության նախարարի բավականաչափ էմոցիոնալ ելույթները։ Ռուսաստանը հայտարարեց, որ պատրաստ է պարզելու թունավորման հանգամանքները, բայց դրա համար անհրաժեշտ է պաշտոնական հարցում ուղարկել։ Ակնհայտ է, որ լարվածությունը ձնագնդի էֆեկտով մեծանում է։ Բացի դիվանագետների փոխադարձ պերսոնա նոն գրադա հայտարարելուց, Ռուսաստանը փակել է բրիտանական խորհուրդը եւ Պետերբուրգի հյուպատոսությունը։ Ռուս-բրիտանական սկանդալը տեղի ունենում այն շաբաթ, երբ Ռուսաստանում նախագահական ընտրությունների քարոզարշավ էր, իսկ այսօր ընտրություններ ու չնայած տեխնացուների առատության ակնհայտ է, որ Վլադիմիր Պուտինը ֆավորիտ տեխնացուն էր։ Այս ընտրությունները կհիշեն Քսենիա Սոբչակի մասնակցությամբ եւ շատ դիտարժան հեռուստադեբատներով, որտեղ տեխնացուները բավականաչափ կրկոտ պաշտպանում էին իրենց տեսակետները, որի համար երբեմն դիմում էին անսովոր միջոցների։ Ռուսաստանի նախագահի ընտրություններին հետևում են նաեւ դիտորդներ Հայաստանից, ինչպես անցավ ընտրական օրը եւ ինչպեսին էր քարոզարշավը։ Կներկայացնի Դավիթ Սարգսյանը։ 18 մարտը 2018 года։ Ռուսաստանում նախընտրական քարոշչությունն ընթացավ սկանդալների, լացի ու ծեծի ուղիղ եթերում հայհոյանքների ֆոնին։ Թեկնացուները փորձում էին ներկայացնել իրենց ծրագրերը, թե որքանով դա հաջողվեց, պարզ կդառնա միայն մարտի 19-ին։ Մինչև այդ քարոզարշավն աչքի ընկավ այս դրվագներով։ Владимир Русь, если мозгов нету, видишь? Вот видишь? Вот идиотка, что, убери её отсюда. Вот так по морде буду бить. Вас и ее буду бить. Пошел вон, до свидания. Ксения, чувствую глубочайшую симпатию. Заплачь, мама прибежит сейчас. Я тебе еще раз, сука, сломаю. Тише. Мразь, наемная мразь. Я покидаю ваше мероприятие. Այդ ընթացքում Պուտինն ուրվագծում էր երկրի նոր հավակնությունները, ընտրարշավի արձագանքը դարձավ միջազգային, երբ մարտի սկզբին նա ներկայացրեց Ռուսաստանի նոր հրթիռները։ Շատերը սա համարեցին նախընտրական հնարք, բնակչությանը հզոր Ռուսաստան ցուցադրելու քայլ։ Нас никто не слушал. Послушайте сейчас. Ռուսաստանի նախագահը ընտրել են երկրի ամենահեռավոր բնակավայրերում Սախալինի ամենահարավային կետում բնակվող 45 ընտրողների համար հատուկ ուղղաթիռը հատկացվել։ Ռուսաստանի նախագահը առաջին անգամ ընտրել են Ղրիմում։ ԵԱՀԿ դիտորդները թերակղզի չեն մեկնել, բայց հետևել են քվեարկությանը Ռուսաստանի բոլոր շրջաններում։ Այս ընտրությունը միջազգային դիտորդների թվով Ռուսաստանի պատմության մեջ ամենամասշտաբայինն է։ 2012-ին միջազգային դիտորդների թիվը 685 էր, հիմա ավելի քան 1500։ Դիտորդներ են եղել նաև Հայաստանից։ ԵԱՀԿ ժումիկ դիտորդական առաքելության կազմում Հայաստանից 15 դիտորդ են եկել Ռուսաստանի Դաշնություն։ Ինքս գտնվում եմ Պսկովի շրջանում, հարավության 8-ին բոլոր ընտրական տեղամասերը բացվել են, սպասվում են մեծ քանակությամբ այցեր։ Իսկ տեղական դիտորդների թիվն ավելի անսովոր է, 150 000 մարդ հետևել է քվեարկությանը 11 ժամային գոտում։ 110 միլիոն ընտրողների քվեարկության ազատությունը ապահովելու համար տեղադրվել են մեծ թվով տեսախցիկներ, որոնք աշխատել են օնլայն ռեժիմով։ Հասարակական քաղաքական գործիչները կոչ են արել ակտիվ լինել։ Ռուսաստանցիներին քվեարկելու կոչ են հղել նաև տիեզերագնացները։ Зависит наше будущее. Քվեարկությունից ժամեր առաջ պարզվել է, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքը ենթարկվել է ԴԴՕՍ հարձակման 15 երկրից։ Կեսօրից հետո էլ տարածվել են առաջին խախտումների մասին տեղեկությունները։ Տեխնացուներից առաջինը քվեարկությանը մասնակցեց Վլադիմիր Պուտինը։ Դայան, против всех. Почему же? Мне язык удался, вы не в курсе? Այնուհետև Վլադիմիր Ժիրինովսկին ընտրատեղամասում տեսնելով ճապոնացի դիտորդի նան հարին ժեստով հասկացրեց Կուրիլյան կղզիները Ճապոնիան երբեք չի ստանա։
Островов никогда не получится. А шуметь, Хоккайдо заберу. Ռուսաստանը 6 տարի ժամկետով նախագահի ընտրում խիստ լարված միջազգային մթնոլորտում ռուս-ամերիկյան գերլարված հարաբերություններին այս շաբաթ ավելացավ ռուս-բրիտանական սկանդալը՝ դիվանագետների փոխադարձ արտաքսումը։ Վաշինգտոնում առանցքային պաշտոններում նշանակվեցին կոշտ քայլերի աջակիցները։ Ռուսաստանի նոր ընտիր նախագահին սպասում է միջազգային ծանր արճակատման երկարատև փուլ։ Դավիթ Սարգսյան, Post-Factum. Չգիտես ինչի շարժիչի ծավալը նշված 800 սանտիմետր խորանարդ։ Նրանք չեն չափվում շարժիչի ծավալով, այլ չափվում է կիլովատով եւ համարժեք դիաուժով։ Տվյալ դեպքում այս մեքենան ուրեմն 80 կիլովատ է իր հզորությունը։ Այս շաբաթ լրացավ 1000 դրամների նախաձեռնության եւ համանուն հիմնադրամի 1 տարին։ Երբ դեռ այն գաղափար էր, հետո արդեն պետական ծրագիր, նախագահ Սարգսյանը հստակ պահանջ էր դրել, որ հիմնադրամը պետք է աշխատի առավելագույնը սթափանցիկ։ Արդեն 1 տարուց ավելի հիմնադրամի գործնությունը ցույց տվեց, որ 1000 դրամների նախաձեռնությունը պետական, մասնավոր եւ հասարակական հատվածների արժունավետ գործակցության օրինակ է։ Այս շաբաթ Բաղրամյան 26-ում կայացած հաշվետու խորհրդակցությանը հիմնադրամի խորհրդի անդամների հետ նախագահը նկատեց, որ զինվորականների ապահովագրությունը սերտորեն կապված է երկրի անվտանգության հետ։ Հենց այդ պատճառով Դավիթ Դավթյանն այս շաբաթ ուսումնասիրում էր, թե այս 1 տարվա ընթացքում ինչպես են ծախսվել հիմնադրամի գումարները եւ ովքեր են հասցեատերերը։ 1 տարի առաջ էր Արցախի մարտական դիրքերում եւ ինժեներական աշխատանք կատարելիս հակառակորդը խախտեց հրադադարը, կրակեց հայ դիրքապահների ուղությամբ։ Դիրքերի ամրապնդման աշխատանքների ժամանակ զինվորի չթողած բարձրանայինք բարձրացավ։ Գոր Հովանիսյանը ստորաբաժանման հրամանատարն էր ու բնականաբար ամենավտանգավոր տեղում էր տիպուկահարի գնդակն էլ առաջին տիպով ապակ լեյտենանտին։ Սա իր վերջին նկարն է։ Մարամասները սպայի հայրն է ներկայացնում, հենց նա էր վերջին անգամ ու դեպքից 2 ժամ առաջ խոսել որդու հետ։ Գորը պատմել էր, որ դիրքն են կահավորում, դարձնում են ավելի անվտանգ ու հարմարավետ նաև տամպես։ Մենակ գազ պոստեր տնաս, ասեց պոստերս ինչ ծաղկները ծաղկել են, ասեց կանաչը դուրս է եկել, ասեց մի հատ դրախտի ա վերացվել ու հենց նույն օրը 2045 ինքը զոհվում այդ դրախտում։ 2017-ի մարտին զոհված սպայի հարազատները զինծառայողների ապահովագրության հիմնադրամից ստացել են միանվագ 10 միլիոն դրամն ու բանկային քարտը, որին ամեն ամիս գումար է փոխանցվում։ Գորի երազանքն էր աշխատել, ավելի ստույգ ծառայել ու նորոգել քանաքերի տունը, եւ հիմա ստացած միջոցներով հայրն է իրագործում որդու երազանքը։ Դուր պատոնան ամբողջությամբ փոխել ենք, այս մասը ավելացրել ենք, կրիշը ամբողջությամբ վերանորոգել ենք։ Ալեքսան Ավանեսյանը պաշտպանական շրջանի փորձառու զինծառայող էր, հակառակորդի նրա ուղղությամբ նույնպես կրակել էր, Ալեքսանը վիրավորվել էր ոտքերից, մեկն ամպուտացրել են, պրոթեզավորել, մյուսը շուտով կվիրահատեն։ Այս ամսվա վերջ օրտոպեդիկ հիվանդանոցում վիրահատությունը սա։ Արցախից տեղափոխվել է Երևան բուժվելու։ Երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցող պայմանագրայինը նույնպես հիմնադրամի շահառու է։ Ալեքսանի խոսքով հիմնադրամի օգնությունը կարևոր է հատկապես երիտասարդի ու վիրավորի համար։ Այդ 5 միլիոն դրամը բավականը տուն ձեր 4 սենյականոց, 3 սենյականոց տուն առնելու համար, հիպոտեքն էլ հերիքում է։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը գործում է 2017-ի հունվարից, պարտադիր վճարից բացի գումարն ավելանում է նվիրատուների շնորհիվ։ Ահա ամենախոշոր նվիրատուն ֆրանսահայ իրավաբան բարեր Այսինքն ամենեն գարեվորպանն է, ամբողջ դիասպորային համար, ուրիշ գարեվորպան չի կա։ Ռայմոնդ Եզեգելյանն է, երբ լսեց հիմնադրամի գործունեության մասին, անմիջապես ուղեց միջոցները, արդեն 3-րդ անգամ եւ ընդհանուր հաշվարկով $26,000։ Ամենից զինվոր ենք, պետք է զինվորներին սպառվենք, պիտի շանագեմ անդամ։ Նրա ու հիմնադրամի ամբողջ բովանդակության մասին կարելի է կարդալ 1000+.am-ում, այնտեղ հիմնադրամի իրական ժամանակում թարմացվող բյուջեն է, որը հավաքվում է պարտադիր վճարներից ու նվիրատվությունից։ Այսքանը օգտատերերի համար, շահառուների դեպքում նույնպես ստեղծված են բոլոր պայմանները, հատուցվող գումարը ցանկացած եղանակով եւ վայրում ստանալու համար։ Արդյոք հարմար է, որ անձը մոտենա բանկ, արդյոք կուզենա, որ բանկի աշխատակիցը ինքը գումարը արձերն հանձնի։ Այս ամենը հիմնադրամի հոգաբարձությունները զեկուցում են զինուժի գերագույն գլխավոր հրամանատարին։ Պաշտպանության նախարարը նախագահին ներկայացրեց հիմնադրամի 1 տարվա գործունեությունն ու արդյունքները։ Հատուցվել է 39 դեր, որոնցից 28-ը զոհված զինծառայողների եւ 11-ը հաշմանդամ
ընդունություն ստացած ինձ հարայողների դեպքերն են։ Ծրագրի մեկնարկից 1 տարի անց հիմնադրամին միացել է նաև Արցախահայությունը։ 2018-ից Արցախի բնակիչները նույնպես վճարում են 1000 դրամներն ու նվիրատվություններ անում։ 33 միլիոն դրամ արդեն Արցախից ստացել ենք 2 ամիսների համար։ Նախագահը լսեց, արձագանքեց, արձանագրեց հիմնադրամի աշխատանքը պետական, մասնավոր և հասարակական հատվածների արդյունավետ գործակցության օրինակ է։ Ցանկացած պետության համար շատ ծանր բեռը, բայց անհրաժեշտ է այդ բեռը պատվով տանել։ Հիմնադրողների ապահովագրության հիմնադրամն իր գործունեության երկրորդ տարում նոր հեռանկար է գծել ներկայանալ սփյուռքահայությանն ու դեսպաններ ունենալ հայկական մեծ համայնքներ ունեցող պետություններում։ Դավիթ Դավթյան, Ալբերտ Գալստյան, Խաչատուր Եսայան, Պոստֆակտում։ Այս կադրերը ցնցեցին աշխարհը 2015 թվականին, երբ ահաբեկիչները հարձակվեցին Շարլի Էբդո երկիծական շաբաթաթերթի խմբագրության վրա։ Հենց Փարիզի կենտրոնում անհայտ անձինք ինքնաձիգներով ու նռնականետներով զինված մութ գործեցին պարբերականի գրասենյակ ու սպանեցին 12 և վիրավորեցին 10 մարդու։ Հետո պարզվեց, ահաբեկիչները ծայրահեղական իսլամիստներ Սայիդ և Շերիվ Քուաշիներն են, որոնց վերեշխնդրության պատճառը Շարլի Էբդոյում հրապարակված Մուհամմեդ Մարգարեի ծաղրանկարներն էին։ Սա տարվա սարսափն էր։ Հայաստանի համար 2015-ը տարի էր վերհիշելու, վերապրելու ու դատապարտելու սեփական սարսափները, թեկուզ և 100 տարվա վաղեմության։ Դա նաև տարի էր, երբ սահմանադրական բարեփոխումները միս ու արյուն ստացան և տարեվերջին հանրաքվեի միջոցով երկիրը, այո ասած, կառավարման խորհրդարանական համակարգին։ Շաքե Ղազարյանը շարունակում է ամփոփել նախագահ Սարգսյանի 10-ամյա կառավարումը, և այս շաբաթ 2015-ն է։ Այնինչ ընթերցեց նախագահ Սարգսյանը, մի անգամից նոր անուն ստացավ՝ Դարի փաստաթուղթ։ Համահայկական հռչակագիր։ Դարի փաստաթուղթը 100 տարում առաջինը, համահայկականն ու բացառիկը հրապարակվեց Ծիծեռնակաբերդում անմար կրակի մոտ ցեղասպանության տարին խորհրդանշող ժամին 19:15-ին։ Կոնսենսուսով ընդունված ամենայն հայոց փաստաթղթում ցեղասպանության ողբերգությունն է, ոգեկոչումն ու հիշողությունը, վերածնունդն ու պահանջատիրությունը, բոլորի ուշադրությունը գրավեցին հատկապես իրավական պահանջները։ Արտահայտում է Հայաստանի և հայ ժողովրդի միասնական կամքը հայոց ցեղասպանության փաստի համաշխարհային ճանաչման հասնելու և ցեղասպանության հետևանքների հաղթահարման հարցում։ Համահայկական հռչակագիրն Էրդողանի ցնցումների մեջ էր գցել, նրա պահվածքը հոգեբանները բնորոշեցին կարճ հանցագործի սինդրոմ։ Թուրքիայի նախագահին Սերժ Սարգսյանը ցեղասպանության 100-երորդ տարելիցին ծիծեռնակաբերդեր հրավիրել, որ գա առերեսվի պատմությանը։ Հրավերին հրավերով պատասխանած ու Գալիպոլին մեջտեղ բերած Էրդողանին թուրքը ակագետները խորհուրդ տվեցին գետինը մտնել։ Նախագահ Սարգսյանն էլ նրան նամակ հրավերն անվանեց ցինիկ անպարկեշտ։ Էրդողանը չեկավ, եկան թուրք լրագրողներ։ Արարատի ստորոտին մեգահամաժողովում Հայաստանի նախագահին 3 ժամ լսելուց հետո իրենց կայքում գրեցին, որ այստեղ ամաչում են գործընկերների աչքերին նայել։ Ու հենց այստեղից Երևանից իր երկրի ղեկավարությանը հարց է ուղում. Գալիպոլի ճակատամ մարդը ապրիլի 24-ի հետ ինչ կապ ունի։ Նա դա անվանում է աբսուրդ։ Ես գլուխ եմ խոնարհում ձեր թերթի այն աշխատակիցների առջև, ովքեր այդպիսի պայմաններում համարձակվում են այդպիսի հոդվածներ տպագրել։ Տարելիցի ամենահուզիչն ու պատմականը, ամենաքնարկվողն ու ազդեցիկը տեսանք ու լսեցինք Վատիկանում, Սուրբ Պետրոսի տաճարում։ Հռոմի Պապի Կիրակնորյա պատարագն առաջինն էր, որ մատուցվում էր այդտեղ ցեղասպանության զոհերի հիշատակին։ Դա Ֆրանցիսկոս Պապի անձնական նախաձեռնություն էր, քարոզը հենց սրբազան քահանայապետն էր գրել։
Պատմական պատարակն ամբողջացավ պատմական մեկ այլ իրադարձությամբ, Գրիգոր Նարեկացուն տիեզերական վարդապետի կոչում շնորելով։ Նարեկացին դարձավ այդ կոչման արժանացած 36-րդ աստվածաբանը, ցրփատացված առաջին հայ սուրբը։ Այդ պահից միջազգային լրատվամիջոցներն այնքան խոսեցին ցեղասպանության մասին, որքան չէին խոսել վերջին 100 տարում։ Հեղինակավոր լրատվամիջոցները թողարկումները սկսում էին Պոնտիֆիկոսի խոսքով. 20-րդ դարի ցեղասպանություն, Ֆրանցիսկոս Պապն ասաց այն, ինչ ցնցումների մեջ գցեց թուրքերին. Genocidio del 20. Առաջինը, որ համընդհանուր ձևով սահմանվում է որպես 20-րդ դարի առաջին ցեղասպանություն, որի զոհ գնաց ձեր ազգը, քրիստոնյա առաջին ազգը։ Պապի ուղերձն ավելի ազդեցիկ էր, քան որևէ պետության պաշտոնական ճանաչում, խոսեց Վատիկանը, լսեցին բոլորն ու արձագանքեցին։ Թուրքիան հետ կանչեց Վատիկանը իր դեսպանին։ Աշխարհով մեկ սկսվեց ցեղասպանությունը ճանաչող դատապարտող բանաձևերի ալիքը՝ դոմինոյի էֆեկտով։ Այսպես հնչուն առ հնչուն, ծաղիկ առ ծաղիկ, բար առ բար համատեղ ուժերով միավորեցինք ու ապրիլի 24-ին էլ աշխարհը ցնցեցինք։ Թուրքիան իր Գալիպոլին թողած հաշվում էր, էլով եկավ Հայաստան։ Անմորուկները մի տեղում հավաքեց ամբողջ աշխարը, ամրացրեցին ընդհանուր փնջի մեջ ու հերթով արտաբերեցին, հիշում են, և դա արեցին հայ նոր սերնդի առաջնորդությամբ։ Այդ ամբողջ ընթացքում ցեղասպանության զոհերի ժառանգներն անթարթ նայում էին սրբոց նահատակած սրբապատկերին, իրենց տատն ու պապն էլ սուրբ դարձան։ Հայ առաքելական եկեղեցու 700 սրբերին գումարվեց 1.5 միլիոն սուրբ։ Այդ օրերին էր, որ Պանթեոնում բացվեց Մեշյանի նախագծած Կոմիտասի թանգարան ինստիտուտը, նախագահի գաղափարից մինչև իրագործում 1.5 տարի տևեց։ Ին սահմանադրության հայեցակարգը դարձավ նախագիծ և ուղարկվեց խորհրդարան։ 20 տարուց ավելի ուժային կառույցներում աշխատած Սերժ Սարգսյանը փոփոխությանը նայում էր անվտանգության տեսանկյունից։ Խորհրդարանական համակարգի համոզված կողմնակից չէր, բայց կիսանախագահական համակարգում էլ վտանգներ էր տեսնում։ Տեսնելն ու ոչինչ չձեռնարկելը համարում է հանցագործություն։ Ես պարտավոր եմ ասել, պարտավոր եմ որպես նախագահ, պարտավոր եմ որպես մարդ, որ իր կյանքի գրեթե կեսը անց է կացրել ծառայելով մարմիններում, որոնք ապահովում են անվտանգություն։ Ես պարտավոր եմ։ 2015-ը պատմության մեջ մնաց որպես պատմական, սկզբից մինչև վերջ, համահայկական հռչակագրով սկսված տարին եզրափակեցին սահմանադրությունը փոխելով ավազգային հանրաքվեով և կառավարման նոր մոդելով։ Շաքե Ղազարյան, Պոստֆակտում։ Վաթսունինը տարի առաջ հենց այսօրը Երևանում առաջին անգամ սկսեց երթևեկել տրոլեյբուսը։ Երևանյան տրոլեյբուսների ոսկե ժամանակը նախորդ դարի 80-ականներն էին, երբ երթուղիների թիվը հասել էր 25-ի։ Այսօր, երբ աշխարհը ավելի ու ավելի շատ է անցնում էկոլոգիապես մաքուր տրանսպորտին, Երևանում կա ընդամենը 79 տրոլեյբուս, որոնք սպասարկում են 5 երթուղի։ Միջդեռ ապագան հենց սրանցն է, ոչ միայն տրոլեյբուսներին, այլ էկոլոգիապես մաքուր տրանսպորտին։ Փոխադրամիջոցների մասին մենք կխոսենք դեռ հաղորդման երկրորդ հատվածում, իսկ վերջում սկանդալային հարցազրույցից հետո եթերը վերադառնում Միս Հայաստանը։
Երկիրը ներբեռնում է կառավարման նոր համակարգի վերջին ընդհարմացումը, ինչպես է սահմանադրական դատարանը լքում Գագիկ Հարությունյանը եւ ինչպես է տեղավորվում Հրայր Թոմասյանը։ Ավտոներկրողները զարմացած են, զայրացած ու անհանգիստ, ինչու են էլեկտրոմոբիլների համար գանձում բնապահպանական վճար, երբ այդ մեքենաները չունեն արտանետումներ։ Իմ ընտրությունների թաքնված բոնուսները անկուսակցական ընդդեմ բոլորի մեկլայնի տարբերությամբ եւ գյուղապետ վիճակահանությամբ։ Թողարկման վերջում բլից սկանդալային հարցազրույցից հետո եթերը վերադառնում Միս Հայաստանը։ Սա սահմանադրական դատարանի շենքն է Բաղրամյան փողոցի սկզբնամասում, որտեղ գրեթե 100 մետր հեռավորության վրա ուղիղ դեպի վերև գտնվում է Հայաստանի ազգային ժողովը։ Շաբաթվա քաղաքական գլխավոր ինտրիգը հենց այս երկու շենքերի միջև է։ Իրականում որտեղ պետք է ընտրվի սահմանադրական դատարանի նախագահ։ Նոր սահմանադրությամբ սահմանադրական դատարանի նախագահին ընտրում են սահմանադրական դատարանի անդամները, գործող սահմանադրությամբ ազգային ժողովը։ Այս շաբաթ Արա Բաբլյանը սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնում առաջադրեց Հրայր Թովմասյանին։ Սա նշանակում է, որ նա կընտրվի գործող սահմանադրությամբ ազգային ժողովի կողմից։ Մինչև այդ, այս շաբաթ Գագիկ Հարությունյանն արդեն ազատեց իր աշխատասենյակը։ 22 տարի առաջ էր առաջին անգամ մտավ սահմանադրական դատարան ու դարձավ անկախ Հայաստանի մայր դատարանի առաջին նախագահը։ Չնայած ցուցանակը դեռ հուշում է, Գագիկ Հարությունյանը ՍԴ նախագահն է, բայց կիսադատարկ սենյակում հիմա նույնիսկ ֆեմիդան է անհետացել։ Գագիկ Հարությունյանն իր հետ տարել է միայն ամենաանձնականն ու կարևորը։ Մինչև 70-ը լրանա։ 18 թվին անամփեր սպասում եք։ Սա 4 տարի առաջ էր, հիմա ընդամենը մի քանի օրից մարտի 23-ին Գագիկ Հարությունյանը կդառնա 70 տարեկան, ու այդ ժամանակ սահմանադրական դատարանի առաջին նախագահը հրաժեշտ կտա իր պաշտոնին։ Միայն կադրերում է, որ 22 տարին մեկ ակնթարթ է տևում, իսկ իրականում անցած 22 տարիները ծանր էին աշխատատար։ Հենց նրան Գերագույն խորհրդի նախագահի տեղակալին, հետո նաև փոխնախագահին վստահվեց մայր դատարանի հիմնումը։ Որատարակվեց մեր որոշումների ժողովածուն։ Հիմա ես որ անկած վերցնում թերթում եմ, զարմանում եմ, ասում եմ, իսկ երբ հասցրեցինք։ Միայն մտերիմներն են հիշում, որ սահմանադրականության գլխավոր պահապանը տնտեսագետ էր, տնտեսագիտության դոցենտ։ Հետո արդեն արևելյան Եվրոպայի ու ԱՊՀ տարածքի դերևս միակ սահմանադրագետը, որ դարձավ սահմանադրագետների համաշխարհային բյուրոյի հիմնադիր ու նույնիսկ նախագահեցային։ Երևի թե որոշակի ներդրում ունեցել եմ, եւ մարդկանց հետաքրքրել է ու ցանկացել են, որ այդ ուղությամբ իմ խոսքը տարբեր հարթակներում հնչի։ Ու հիմա, երբ հեռանում է պաշտոնից, խոստովանում է ծանր պահեր ու դժվար որոշումներ շատ են եղել։ Ես միշտ բավականին ծանր եմ տարել, երբ համոզված լինելով, որ իրականում այլ բան, այլ որոշում կայացնել հնարավոր չէ, բայց հնարավոր չի եղել կամ ինչ-որ ձևով դա չի ընկալվել։ Հրաժեշտի երեկո մեկը մյուսի հետևից գալիս են գործընկերները, հարազատներն ու ընկերները։ Աշխատասիրությունը, խորամուխ լինելը պրոբլեմների մեջ։ Պատասխանատու վերաբերվել իր աշխատանքային պարտականություններին։ Միակ սահմանադրագետն է, որը ընդգրկվել է նաև միջազգային սահմանադրագետների բյուրոյի անդամ, Վենետիկի հանձնաժողովի բյուրոյի անդամ։ Միշտ անվրդով դեմքով մայր դատարանի ղեկավարն այսօր մի քիչ շփոթված է, ինքը նստել է, մյուսները մեծարանքի խոսքեր են ասում, շուտով 70 տարեկան կլինի, գուցե արդեն հաճելի է, բայց դեռ խոր։ Ընկերները նույնիսկ առանձնացրեցին Գագիկ Հարությունյանի կյանքի 4 գլխավոր առաջնահերթությունները։ Առաջին հայրենի, երկրորդ մտքանի, երրորդ գիտություն, 4-րդ մեղուներ։ Ուսա կատակ չէ, համաշխարհային հեղինակություն ունեցող սահմանադրագետի գլխավոր թուլությունը մեղուների հետ աշխատանքն է։ Իրոք զրուցում ենք, բոլոր իրենց անուններն ունեն, մականուններն ունեն, ամեն մեկ իր բնավորությունն ունի։ Ահա եւ մյուս թուլությունը՝ թոռները։ Նրանք հիմա 8-ն են։ Իր գլխավոր թուլությունն են իր թոռնիկները, կարծում եմ բոլորը երջանիկ են, որ ունեն այսպիսի պապ։ Հատկապես թոռներն ու կինն ուրախացել էին սիրելի ամուսինն ու պապիկը պաշտոնին հրաժեշտ տալուց հետո ավելի շատ ժամանակ կունենա, բայց երբ ի գլխավոր դատարանը հիմնելուց հետո անցնում է մեկ այլ նոր ինստիտուտի հիմնադրմանը։
20 տարուց ավելի է սահմանադրական դատարանի նիստերն առանց նրա չէին անցել։ Սա առաջին դեպքն է, երբ նախագահի աթորը դատարկ է։ Մի քանի աթորային կողմ ՍԴ երկրորդ հնարավոր նախագահն է։ Իհարկե, պարոն Հարությունյանի բացակայությունը անսովոր է։ Այս ժամանակներում ամեն ինչ նոր է սկսվում, սահմանադրությունն ամեն մեկի սեղանին չէր ու սահմանադրական դատարանի աշխատանքը քչերն էին պատկերացնում։ Այդ քչերի մեջ էր Գագիկ Հարությունյանը։ Մի քանի օր և սահմանադրականության պահապանն իր 22 տարվա պատմությունը կավարտի ու կսկսի անկախ Հայաստանի համար ևս մեկ նոր կառույցի՝ բարձրագույն դատական խորհրդի հիմնումն ու նախագահությունը։ Մանուի Իրիցյան, Նարեկ Գալստյան, Ալբերտ Գալստյան, Պոստֆակտում։ Շաբաթը մեկնարկեց թիմ ընտրությունների արդյունքների քննարկումով Հայաստանի 7 մարզերի 20 համայնքներում Կիրակի անցկացված տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում անակնկալ որևէ մեկը չէր սպասում։ Մեծ հաշվով այդպիսիք չեղանել։ Պատճառն այն է, որ համայնքների մեծ մասում մրցակցություն չկար եւ ընտրություններին ներկայացված էին մեկական թեկնածուներ։ Թերևս միակ անակնկալը Լոռու մարզի դեպետի յուղապետի ընտրությունն էր, որտեղ մրցում էր 4 թեկնածու՝ ՀԿ-ից, ԲԿ-ից, ՀՅԴ-ից եւ մեկ անկուսակցական։ Ընտրությունների արդյունքներն ամփոփելիս պարզվեց հաղթել է հենց անկուսակցականը։ Թիմ ընտրություններին սա առաջին դեպքը չէ։ Ավելին, չկա համայնքային ընտրություն, որտեղ անակնկալ հաղթանակներ չլինեն։ Նելի Հարությունյանն ուսումնասիրել է վերջին տարիներին համայնքային ընտրություններում հաղթած կինդեր սյուրպրիզների եւ պարզել նրանց համայնքային կարիերան։ Ինչպես է դասավորվել նրանց ճակատագիրը եւ ինչպես են նրանք դրսեւորել նոր պաշտոնում։ Նրանց ֆավորիտ չէին համարում, բայց հենց նրանցն է հաղթանակը։ Համանքի ղեկավարի պաշտոնի ամենահամար հավակնորդները։ Նորվա սարերից այն կողմ գետի ափին դեբետն է, որտեղ անկուսակցականը հաղթում է կուսակցական 3 մրցակիցներին ու հենց նրանցից էլ ստանում առաջին շնորհավորանքը։ Սա հաստատ տարբերվեց բոլոր մնացած ընտրություններից։ Համայնքում Աշոտ Ղազարյանին 5 մատի պես գիտեն, իրենց աչքի առաջ է մեծացել։ Շատ կներ եկեն, որ փորից էլ աշխատասեր է։ Համայնքը փոխելու ցանկությունը նրան տարավ ավականի, հետո որոշեց ավելի առաջ գնալ։ Արդեն 1 շաբաթ դեբետի ամենաերիտասարդ համայնքապետն է։ Սա կլինի աշխատասենյակ։ Չեփ համայնքի բյուջեին հասնելը ինքն ու իրպես ակտիվ համագյուղացիները դրամաշնորներով են գործը գլուխ բերել։ Առաջի քայլը ստացվեց, անցանք երկրորդին, հիմա ցանկ երրորդի տեղը։ Առաջիկա պլաններում խմելու ջրի խնդիրն է։ Եղնիկի համայնքապետը ճանապարհներին դեռ չի հասել։ Առայժմ հանդիսությունների սրահն են նորոգել գյուղապետարանը, տեղափոխել տրիկոտաժի նախկին գործարան ու խարխլված շենքին նոր կյանք հաղորդել։ Արծրուն Սարգսյանը միակ համայնքապետն է, որն ընտրվել է վիճակահանությամբ։ Նախկին գյուղապետը այդ վերցրեց մաքուր թերթիկը, այնյուսն էլ արդեն ինքնին բաժին հասավ ինձ։ 14 տարվա գյուղապետի հետ մրցելու ցանկություն դպրոցի անկուսակցական ուսուցիչը գուցե չունենար, եթե շրջապատում փոփոխություն նկատեր։ Տարիներն անցնում էին, իսկ համայնքում ոչինչ չէր փոխվում, նույնիսկ համայնքի ղեկավարը։ Մարդիկ փոփոխություն են պահանջում։ 2016-ի սեպտեմբերին գյուղը 2 մասի բաժանվեց՝ 107 ձայն ընդդեմ 107-ի, որոշիչը սպիտակ թուղթներ։ Համայնքի ղեկավարի պաշտոնը նրան նոր հոգս ու պատասխանատվություն բերեց, բայց հին աշխատանքից չհրաժարվեց, շարունակում է եկեղեցու պատմություն դասավանդել։ Նոր ղեկավարի ընտրությունից հետո նոր կյանքն ավելի գունառատ դարձավ, նույնիսկ միկրոավտոբուսն են դեղին նախընտրում, Ֆեմիդան էլ խոստումը կատարելու վկայությունը։ Մեր ուսանողները նվեր բերեցին։ Մինչև երիտասարդ ղեկավարը համայնքն առանձին ուսանողական տրանսպորտ չուներ։ Գարիկ Սարգսյանը դեռ 2012-ին էր ուզում առաջադրվել, բայց փոքր էր, թե 2016-ին էլ թեկնածություն չդներ, գործող գյուղապետը կրկին միակն էր լինելու։ Համայնքի բնակիչները ասում են, եթե լինի երկրորդ թեկնածու, մենք երկրորդին ենք ընտրելու։ Ընտրեցին ու նոր կյանքը դարձավ օրինակելի համայնք, կենտրոնական փողոցը LED լամպերով լուսավորեցին, հերթը երկրորդական փողոցներինն է, մանկապարտեզում ջերուցում անցկացրին, շուտով ֆուտբոլի դաշտ էլ կունենան։ Նոր բերված ֆոտան չիմա պատել ենք։ Գարիկ Սարգսյանը սեփական փորձով գիտի, համայնքի բյուջեյով հնարավոր է աշխատել, ծախսերի մի մասն էլ դրամաշնորներով են ծածկում, բարերարներին իր աշխատասիրությամբ է գրավում։ Հալո, ստեղ արմերատելիության եկելիս մոտ։
Լավիկ Հարությունյանն է Նորամարգի համայնքապետարանի աշխատակազմի քարտուղարը։ Նախկինի ճանապարհը շուտով նոր գյուղապետին կընդունի։ Հաստատ ընդունում կարեն լիազորությունները կհանձնեն աշխատանք։ Վերջին թիմ ընտրություններում Նորամարգը միակ համայնքն էր, որտեղ տեխնացուն վերահաշվարկ պահանջեց։ Վերահաշվարկը եղավ, բայց արդյունքը չփոխվեց։ Փոփոխությունը համայնքում են սպասում։ Նելի Հարությունյան, Նարեկ Գալստյան, Պոստֆակտում։ Սա միայն էլեկտրաէներգիայով աշխատող ամենաէժան ավտոմեքենան է, որը հնարավոր է լիցքավորել նաև տանը սովորական սնուցման հոսանքից։ Մեկ լիցքավորումը տևում է 3-4 ժամ, որը հնարավոր է մեքենան վարել միջինում 120 կիլոմետր։ Եթե օրը վարում եք մոտ 80 կիլոմետր, ապա մեկ ամսվա ընթացքում էլեկտրաէներգիայի ծախսը կկազմի մոտ 8000 դրամ։ Մինչդեռ նույնիսկ գազով լիցքավորելիս ձեզանից կպահանջվի մոտ 20-ից 30000 դրամ։ Այս մեքենաները էկոլոգիապես մաքուր են եւ ի տարբերություն բենզինային շարժիչներով աշխատող մեքենաների չունեն արտանետումներ եւ չեն վնասում բնությանը։ Զարգացած երկրներում պետական քաղաքականություն է տարվում, որպեսզի վարորդները սահուն անցում կատարեն էլեկտրամոբիլների։ Իսկ ինչ է անում դրա համար Հայաստանը։ Առավել եւս որ կա վարչապետի հանձնարարություն։ Այս շաբաթ հայտնի դարձավ կառավարական մի պարադոքսի մասին. Էլեկտրամեքենաներից գանձում են բնապահպանական վճար, մի բանի համար, որով ամենաշատն են նրանք հայտնի։ Նրանք չեն աղտոտում օդը։ Անցուղ էկոլոգիապես մաքուր, առանց վնասակար արտանետումների։ Սրանք էլեկտրամոբիլների գլխավոր առավելություններն են, ու չնայած դրան էլեկտրական շարժիչով ավտոմեքենաներից գանձվում է բնապահպանական վճար։ Կառավարության ղեկավարը անցած հոկտեմբերին հանձնարարեց մեկ ամսում ուսումնասիրել էլեկտրական շարժիչով մեքենաները հարկերից ազատելու հնարավորությունը ըստ ԵԱՏՄ կանոնակարգի։ Գործող կառավարումների համաձայն էլեկտրական շարժիչներով մեքենաների ներմուծման եւ հետարասքում շարժման ժամանակ կիրառվում են մի շարք հարկատեսակներ եւ վճարներ։ Էլեկտրամոբիլը մաքսազերծելիս առաջաչատրանը ստիպված եղավ նաև բնապահպանական հարկ վճարել։ Դա պահանջեցին մաքսատանը, այդպես է օրենքն ու կարգը։ 30745 դրամ բնապահպանության գումարեկազմ է, այսինքն նշված է 2%-ը։ Էկոլոգիապես մաքուր մեքենայի վարորդը մինչև հիմա զարմացած է։ Մեքենայի տեղզնության ժամանակ մասնագետները մի քանի անգամ պատտվեցին մեքենայի շուրջ, փորձեցին գտնել խլացուցիչը եւ չափել ածխատտու գազի արտանետումները։ Չգիտես ինչի շարժիչի ծավալը նշված 800 սանտիմետր խորանարդ։ Նրանք չեն չափվում շարժիչի ծավալով, այլ չափվում է կիլովատով եւ համարժեք դիաուժով։ Տվյալ դեպքում այս մեքենան ուրեմն 80 կիլովատ է իր հզորությունը։ Հարկային նոր օրենսգրքով էլեկտրամոբիլների եւ հիբրիդային մեքենաների համար հարկային արտոնություններ կան։ Դրանք ազատված են բնապահպանական հարկից, որը գանձվում է վնասակար նյութեր արտանետելու համար։ Փոխարենը պարտավոր են վճարել բնապահպանական 1 այլ հարկ՝ մեքենայի արժեքի 2%-ը։ Այստեղ առանձնացված ինքը ինչ շարժիչով աշխատում։ Սա ուղղակի որպես շրջակա միջավայրին վնաս պատճառող ապրանքադիտարկում, արտանետումները չեն դիտարկում։ Ֆինանսների նախարարության մասնակիցները տեղյակ են էլեկտրամոբիլների վարորդների բողոքի մասին, վարչապետի հանձնարարության մշակել են առաջարկների փաթեթ։ 20 մարմնի կողմից կամ մաքսային սահմանի վճարող ավելացած արժեքի արգից ազատման արտոնություն տրամադրվի ֆիզիկական անձանց։ ԵԱՏՄ կանոնակարգն էկոլոգիապես մաքուր մեքենաների համար որևէ արտոնություն դեռ չի նախատեսում։ Հայաստանն էլ իրավունք ունի մաքսային հարկեր սահմանել առանց ԵԱՏՄ անդամ պետությունների համաձայնության։ Այնուամենայնիվ միությունը էկոլոգիապես մաքուր մեքենաներին արտոնություններ տրամադրելու փորձ ունի։ ԵԱՏՄ տարածքում 2 անգամ անընդմեջ զրոյացվել է էլեկտրամոբիլների ներմուծման մաքսային հարկը։ Հենց այդ ընթացքում դրանց թիվը կտրուկ ավելացավ ԵԱՏՄ-ում։ Ենթակառուցվածքների առումով դերևս մենք անելիքներ ունենք, դերևս պատրաստ չենք այդ նույն ենթակառուցվածքները ապահովելու։ Ուսումնասիրել են նաև միջազգային փորձը հարևան երկրի օրինակը։ Վրաստանում էլեկտրամոբիլ ներմուծողները ազատված են հարկերից եւ էլեկտրամոբիլները կտրուկ ավելացել են։ 2015-ին Վրաստանը ներմուծվել 5 էլեկտրամոբիլ, 2016-ին Վրաստանի ճանապարհներին հայտնվեց այդպիսի 34 մեքենա, 2017-ին էլեկտրական շարժիչով մեքենաների թիվը հասավ 328-ին։ Մեր երկրում վիճակը այլ է։ Ոչ ԵԱՏՄ երկրներից 2016-ին Հայաստանը ներմուծվել էլեկտրական շարժիչով 5 մեքենա, 2017-ին 32։
Էկոլոգիապես մաքուր մեքենաների թիվը եկող տասնամյակում գուցե չգերազանցի ներքին արյան շարժիչով մեքենաների թվին, բայց դրանց ավելացմամբ կնվազի օդ արտանետվող վնասակար նյութերի ծավալը։ Վիտալի Գրիգորյան, Խաչատուր Եսայան, Գոր Ստեփանյան, Արմեն Շահոյան, Պոստֆակտում։ Այս շաբաթ խորհրդարանի հանձնաժողովներում քննարկվում էր ընտրական օրենսգիրքը եւ դա հնարավորություն էր պատգամավորների համար մտածրվելու։ Այս իմաստով առիթը երբեք բաց չի թողնում պատգամավոր Գևորգ Պետրոսյանը, որն այս շաբաթը փայլել է իր անսովոր ալեգորիաներով։ Տեղական եւ միջազգային տրամաչափի քաղաքական գործիչների անսովոր մտքերը իմի է բերել Դավիթ Դավթյանը։ Կանանց միամսյակը սկսվեց, նրանց մասին մտածրիվները նոր շունչ առան, ընտրական օրենսգիրքը բացեցին, քննարկեցին, պատգամավորը չթաքցրեց մտքի գոհարները։ Դասաժամից հետո դպրոցի դասատուն, տնօրենը չեն դառնում ծմեր պապի, ծյունանուշ, չգիտեմ ինչ, նրանք մնում են նույն կարգավիճակում։ Հանձնաժողովի նիստից ուղիղ նիստերի դահլիճ, այստեղ նույնպես ակտիվ էր Հրայր Թովմասյանը, թողեց մանդատը, այլ պաշտոն ստացավ, սակայն խորհրդարանի դեմքին կարոտած ճպիտ հայտնվեց։ Հրայր Թովմասյանը անցավ։ Միջազգային մտածիրների թոպում երկրության առաջնորդն է Թրամփն, այցելեց Կալիֆոռնիա, 9 մետրանոց պատը տեսավ, ցուցարարներին նայեց, հերվից ակնարկեց։ Ով ոչ է ասում պատին, եթե այստեղ պատեր չլինեին, դուք անգամ երկիր չէիք ունենա, առանց պատի քաոս կլինի։ Եվ դաշնակից երկրի գլխավոր թեմայի հետքերով ռուսաստանյան ընտրությունների աղմկոտ թեկնածուներն այդպես էլ իրար չհասկացան։ Սոբչակի ջուր ցանելն էլ Ժիրինովսկիի ամեն ելույթի մեխը դարձավ։ Նրան շուտ մանկապարտեզ վերադարձրեք, գիշերանոթին նստեցրեք, գուցե երեխան այդ ժամանակ ուշքի գա, դուք պարտավոր եք հոգեբույժ բերել ու նրան զսպաշապիկ հագցնեք, կապեք ձեռքերը, արտասվիր Սոբչակ, արտասվիր, մայրիկը շուտ կգա ու կմաքրի քեզիկը։ Եվ վերջում շաբաթն, ամփոփենք միս Արմենիա գեղեցկության մրցույթի հաղթող Լիլի Սարգսյանի հետ, ով այս շաբաթ սոցցանցային քննարկումների առանցքում էր։ Լիլի Սարգսյանը կանանց տոնի առիթով հյուրընկալվել էր հումորային նախագծի, որտեղ նրան ուղղված կատակները ոչ միանշանակ ընդունվեցին։ Հենց այդ առիթով իմ հյուրն է Լիլի Սարգսյանը, որի հետ բլից կամփոփենք շաբաթը։ Շնորհակալ եմ Լիլի մեր հաղորդմանը հյուրընկալվելու համար եւ այսպես սկսում ենք նախ, արդյոք ծանր եք տանում ձեր հասցեին հնչած կատակները։ Ոչ։ Շատերի մոտ տպավորություն ստեղծվեց, որ միանգամից չեք կարողանում պատասխանել մեկ հարցի, դա այդպես է։ Ոչ։ Չեք խուսափելու հարցազրույցներից եւ հրապարակային ելույթներից։ Ոչ։ Բայց էլի փորձելու եք մի քանի դուբլից պատասխանել։ Ոչ։ Դուք ձեզ քաղաքականացված համարում եք։ Ոչ։ Հետևաբար քիչ եք տեղեկացված լուրերից։ Ոչ։ Հիմա կստուգենք։ Ձեր կարծիքով այսօր Ռուսաստանի նախագահի թեկնածու Քսենիա Սաբչակը շանսեր ունի։ Ոչ։ Ձեր կարծիքով անգլո-ռուսական լարվածությունը կվերածվի պատերազմի։ Ոչ։ Իսկ դուք բոլոր հարցերին եք պատասխանում, ոչ։ Ոչ։ Այսօր երեկոյան զբաղված եք։ Այո։ Պաստորեն այո եք պատասխանում։